Խաղողագործները կրկին մնացել են միայնակ։ Խաղողից անրացած ողկույզները սպասում են մթերման, իսկ թե ինչ ճակատագրի կարժանանան նրանք դեռ պարզ չէ։ Տարիներով չլուծված հարցը կլուծվի, թե կրկին կմնա օդում կախված։ Խաղողի ինքնարժեքը զգալի աճել է, մթերման գինը նույնպես պետք է բարձրանար, բայց տեղի է ունենում ճիշտ հակառակը։ Ես սիրում եմ իմ աշխատանքը, ոչ միայն ես, այլ իմ ընտանիքը, ամբողջ գյուղը։ Եթե այսօր գաք մեր գյուղ, տեսնեք, ոնց որ լինի մարտել քաղաքը Ֆրանսիայի, ամբողջ խաղողա։ Գարնանից փետրվար ամսից մենք աշխատում ենք անարդյունք, չիմանալով հետագայում ինչ ա լինում։ Խաղողագործության ոլորտում շատ խնդիրներ ավելի են մեծանում պետական կառույցների պասիվության պատճառով։ Գյուղացիներն այս տարի ևս կրակն են ընկել մթերման ձեռքը։ Ավելի քան 80 կազմակերպություններից ընդամենը մի քանիսն են փորձում քիչ թե շատ կանգնել խաղողագործների կողքին։ Հայաստանում ունենք Երևանի կոնյակի գործարան, որը ունի օրինական իրավական ուժով փոխշահավետ պայմանագրային պարտավորություններ իր պարտնյորների խաղողագործների հետ։ Այդ օրինակը, եթե տարածվի բոլոր վերամշակող ձեռնարկությունների մոտ, այս խնդիրը կբերանա։ Մթերող ընկերությունները չեն շտապում գյուղացիների հետ պայմանագիր կնքել։ Գյուղացիներն էլ համոզված են, այս տարի էլ ստիպված կլինեն փողոց փակել։ Այդպես են սովորեցել, ցավով են նշում նրանք։ Պետությունը պետք է արբիտր լինի։ Պետք է կարանա նես խաղի կանոններ մշակի, որ խաղող մշակելն լինի ձեռնտու եւ խաղող մթերելն լինի ձեռնտու։ Նույն դրա պետք է մեր պետական արերը ուշադրություն դարձնեն այդ ոլորտի վրա, էլի։ Այսօր պետությունը տրամադրում է լիցենզիա, պետությունը ունի հարկային եւ մաքսային քաղաքականություն, լիքը գործոններ ունի, որ պետությունը կարա դրանով ազդի մթերված խաղողի գնի վրա։ Պատրաստության խորհրդանիշ խաղողը մեր օրերում մատնվել է անուշադրության։ Խաղողագործներն ամբողջ տարին տանջվում են սպասելով արդյունքի, որը կամ ուշանում է, կամ այդպես էլ չի գալիս։ Խաղողագործը այսօր կարողացել է իր միջոցներով, իր դառը քրտինքով ստեղծել, արարել այդ ամենը, ու այսօր կանգնած է վաճառելու, մթերելու խնդրի առաջ, դա նշանակում է, որ այսօր կամք չի դրսևորում այդ ոլորտը, այդ ճյուղը զարգացնելու մեր հանրապետությունում։ Եթե մարդը չի կարողանում իր ընտանիքի հանապազորդյա հացապով, իր երեխ ուսման վարձը տա, իր բուժման խնդիրները լուծել, էլ հանցագործությունը պոզով պոչով, հալո։ Հիմա տեսեք խաղողագործը ինչ վիճակի առաջ է կանգնած։ Խաղողը երեխայի պես է, վստահեցնում են խաղողագործները, պետք է խնամել և սիրել։ Ամեն մարդու բան չէ խաղողի մշակությամբ զբաղվելը, նրանք ցավով են նշում, պետությանը ոչինչ չի հուզում։ 2018 թվականի նոր ընտիր կառավարությունը խոստումներ տվեց, թողնելով անկատար։ Գյուղացին կրկին մենակ է իր խնդիրների հետ, մեղավորին գտել են։ Չնոյե որի չավ ստեղ Արարատի գագաթին, առաջի գործ ինչ արեց։ Խաղողի վաստ ընկավոր, տնգեց, որի չավ Արարատից, տնգեցում ես քսես կրակը։ Խաղողագործները հույսները դրել են միայն Աստծո վրա, չեն պատրաստվում լքել հայրենիքը, բայց նաև հասկանում են, այսպես երկար չի կարող շարունակվել։ Զարուհի Սահակյան, Տարոն Ղանդիլյան, Երկիրն Այսօր։